Եվ եվրոպական բյուրոկրատիան շատ հնարավոր է դարձյալ Զելենսկուն նոր պատրվակներ տա պատերազմը շարունակելու։ Ֆինանսական ինչ-որ խոստումներ, սպառազինություն եւ այլն։ Բայց փաստացի արդեն ԱՄՆ-ն հետ կքաշվի, կմնան միայն իրենք։ Հիմա, բայց ես ուզում եմ 4 տարի շարունակ իմ կրկնած թեզը շարունակեմ պնդել։ Ինչքան այս կոնֆլիկտը շարունակվի, այնքան Ուկրաինայի համար ողբերգական հետևանքներով է լինելու ավարտը։ Այս հայտարարությունը իմ, խնդրում եմ, որևէ մեկը չդիտարկի ռուսասիրություն կամ չդիտարկի Ուկրաինայի դեմ հայտարարություն։ Ուկրաինայի ժողովրդի տառապանքները ինձ համար շատ ցավալի են, այնպես ինչպես ցանկացած ժողովրդի տառապանք, որը իր արկածախնդիր իշխանության պատճառով ենթարկվում է նման տառապանքների ու փորձության։ Մենք անցել ենք դրա միջոցով եւ տեսել ենք, երբ որ մի արկածախնդիր դավաճան չանվանվելու համար կամ քաղաքական կամք չունենալու պատճառով ինչպիսի աղետի առաջ է կանգնեցրել Հայաստանը։